Մարտակերտի շրջանի նոր Ղազանչի գյուղի ղեկավարի հայտարարությունը հայտնվեց սոցցանցերում մամուլում։ Ադրբեջանցիները 370 մետր առաջ են տվել Մարտակերտի շրջանի նոր Ղազանչի գյուղի վարչական տարածքի մոտ գտնվող իրենց դիրքը։ Համայնքի ղեկավարը ժամը լրատվականին հայտնեց, որ Ադրբեջանի զինված ուժերը առաջ են եկել գիշերվա ընթացքում։ Ռուսլան Արստամյանը հայտնեց, որ ադրբեջանցիների դիրքը գտնվում էր Վանք Դրմբոն խաչմերուկից 1.5 կիլոմետր ներքև։ Սա ըստ Արստամյանի երկրորդ դիրքն է, որ ադրբեջանցիներն առաջ են եկել։ Դե ասեցին, որ երկու դիրք ունեք, այդ դիրքը պիտի հետ տաք 300 մետր, որ մենք իջնենք մեր ձեր, ասում է պատճառը բերում են, որ իբր իրանց ավտոները, որ ասում են ճանապարհով կայնեցնում են, չգիտեմ, խփում են կարող, բայց դեռ բան չկա։ Արստամյանը կեսօրին հայտնեց, որ ռուս խաղաղապահները, Արցախի պաշտպանության բանակի ներկայացուցիչները, Մարտակերտի վարչակազմի ղեկավարը բանակցում են ադրբեջանցիների հետ։ Ինքը ասում է, այդ դիրքը 300 մետր բարձրացրեք, օրինակ այդ ճանապարհը 300 մետր բարձրանում եք, վերև ձեր դիրքերը տանում եք 300 մետր հետ, մենք մեր դիրքը իջեցնում ենք նույնտեղ։ Ռուսլան Արստամյանը հայտնեց, որ ադրբեջանական զինուժն ավելի ուշ նահանջել է ելման դիրք։ Այսօր իրանց որ առաջ են եկել, դիրքը նորից տանում են իրանց առաջ, որ եղել են դե։ Հա, իշխան ու եկել են, այդքան հետ են գնացել, իրանց առաջվա դիրքը որտեղ իրանց դիրքը եղել է, հիմա իրանք գնացել են դե։ Նոր Ղազանչի համայնքի ղեկավարը հայտնեց, որ թշնամին իրենց գյուղի հատվածում հաճախ է սադրանքների դիմում։ Նոր Ղազանչի համայնքի բնակիչների անասունները երբեմն անցնում են ադրբեջանական կողմ, սակայն թշնամին չի վերադարձրել։ Ըստ Արստամյանի 50 անասուն է մնացել Ոսոխի ձեռքին։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։